Գալիլեյո Գալիլեյ, իտալացի մեծ գիտնական, աստղագետ, ֆիզիկոս և մաթեմատիկոս։ Ծնվել է 1564 թվականի փետրվարի 15-ին։ Գալիլեյը համարվում է ժամանակակից գիտության հիմնադիրներից մեկը։ Նա կատարելագործեց աստղադիտակը և նրա օգնությամբ կատարեց կարևոր աստղագիտական հայտնագործություններ։ Նա հայտնաբերեց Յուպիտերի չորս խոշոր արբանյակները, ինչպես նաև ուսումնասիրեց Լուսնի մակերեսը և ապացուցեց, որ այն հարթ չէ։ Գալիլեյը պաշտպանեց այն գաղափարը, որ Երկիրը և մյուս մոլորակները պտտվում են Արեգակի շուրջ, ինչը համապատասխանում էր Նիկոլայի տեսությանը։ Այդ ժամանակ այս գաղափարը հակասում էր եկեղեցու պաշտոնական դիրքորոշմանը, և 1633 թվականին նա կանգնեց դատավարության առաջ։ Չնայած դժվարություններին, Գալիլեյի գիտական աշխատանքները մեծ ազդեցություն ունեցան ֆիզիկայի և աստղագիտության զարգացման վրա։ Նա մահացել է 1562 թվականի հունվարի 8-ին, սակայն նրա անունը մինչև օրս մնում է գիտության պատմության ամենահայտնի անուններից մեկը։